Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, շարունակում ենք մեր հերթական հաղորդումը։ Մինչ բուն թեմային անցնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, սեղմեք զանգակ, դրեք լայք, ինչպես նաև կարող եք կիսվել ձեր ընկերների, բարեկամների, բարձր դասանի երեխաների հետ և ուսանողների, քանի որ իմ հաղորդումը զարգացնում է վերլուծելու և տրամաբանելու ունակությունը։ Հիշեցնեմ ձեզ, որ ես չեմ պատկանում ոչ մի քաղաքական կուսակցության և խմբավորման, իմ պատկանելությունը միմիայն Հայաստանն է։ Սկսենք մի քանի հաղորդում Հայաստանից, հետո ձեզ կներկայացնեմ միջազգային և շատ հզոր վերլուծություն, որը բավական երկար եմ պատրաստ է, կներկայացնեմ ձեզ, անընդհատ խոսք եի տալիս, որ հետազոտություններ եմ անելու Օսմանյան կայսրության և մնացածի մասին, աշխարհի դրվածքը մինչև այսօր, ինչի համար են գնում և ինչ են նախատեսում։ Նախ սկսենք առաջինը Հայաստանից, ուրեմն Հայաստանում ընկելա ինքնաթիռ, յակ 42 ասին, հետո 52, հետո ասին, որի միջի երկու օթաչումները, մեկը կուրսանտ, մեկը սպա զոհվել է, ցավակցում եմ ընտանիքին, բայց չհասկացա, սա պատկանում է այնին, որովհետև այնտեղ տարբեր բաներ ապրած, թե պնեին, համենայն դեպս ՊՆ-ն վերջերս սկսել է շատ զոհեր տալ, շատ-շատ, զինվորներ են մահանում օրը 2-3 հատով, 6 հատով վիրավոր, 2 հատ վիրավոր, 10 հատ վիրավոր, գնդակահարված, չպարծված եւ այլն։ Պապիկյան, դու գիտես, քեզ ինչ են մաղթում ժողովուրդը, մաղթում են դու տղա երեխա ունենաս, այդ տղա երեխե մեծանա առանց հայր, Նիկոլենքե գայի ծնգնեն, դառնաս բոմժ, որ բոլորը նայեն, ասեն էսի Պապիկյանի այդքան երեխու գլուխ ուտելուց Պապիկյանը հելավ, ջանից հելնում ընտանիքի, կինը տել երեխեք դե դառնան բոմժ, այս են ուզում ամբողջ ժողովուրդը, ես կարճ կոնկրետ եմ ասում, որովհետև եթե բուկետ բերանս բացեմ, այնքան բան եմ ասելու էլ դուսուս, որ պաշտպանության նախարարը բացի պաշտպանությունը զբաղվում է ամեն ինչով, ամեն ինչով, բարիբուն իմաստով, որից փող է դուրս գալի, բնականաբար բոլորդ գիտեք ինչից է փող դուրս գալիս ամենաշատ Հայաստան։ Հաջորդը, որը ուզում եմ անդրադառնալ, Երևանում ջրեղեղների թեման է։ Ես սրա մասին անդրադարձել եմ թե Բաքվում, թե Երևանում շատ անգամ եմ ասել, որովհետև հենց այս ինչ որ կատարվում է Երևանում, վաղթի ուշ դուրս էր գալու։ Այսինքն, եթե Երևանում անընդհատ հորդարա տանձրևա լինում, պարտադիր պիտի ջրեղեղ լինի։ Ինչու՞։ Պարզ պատճառ, որովհետև Երևանի նորակառուց շենքերի համար կոյուղային հսկայական բաներ չի փորվում, մենք տեսնում ենք, ուրա փորվի հսկայական կոյուղային բաներ, որ տեղեր կոյուղիներ, որ այնտեղով անցնի ջուրը։ Մի անգամից տալիս են կողքի շենքերի համար, իսկ այդ շենքերի համար ստեղծվածը, չէ՞ որ ստեղծված այն դեպքում, որ լավ անձրևել գա, այդ շենքերը ջրեղեղ չլինի, առաջի հարկերը չլինի, փողոցները, պատվալները, ես իմ գարաժները, չէ՞, մեքենաների ավտոկայանների տեղիները ջրեղեղ չլինի։ Բա որ Երևանում 100 000 բնակչից շենք է կսարքե, ու կոյուղագից չեք անցել, որովհետև կոյուղագիցը ամենաթանկ միջոցներից մեկն է շենքի կառուցման, և ես մեռել եմ ասելով, որ սա անընդհատ լինելու է։ Եթե դուք պետք է վերցնեք, ասենք 1000 քառակուսի 400-ը պետք է լինի շենք, 600-ը կանաչ զոնա, դուք սարքում եք 900-ը կանաչ, 900-ը շենք, այն 100-ը ինքան որ դուրս գալու տեղ, բայց պետք է լինի։ Դե պատկերացեք, եթե դու վերցնում ես շենքը, ես էլ եմ գնում Զեյթուն մնացած տարածքների վրա, Զեյթունում այսօր միայն ուլենցի խաչմերուկում կառուցվել է, հեսա ասեմ, քանի շենք, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, բոլոր շենքերը 12 արկից բարձր, միայն ուլեցի խաչմերուկ ձախի վրա, բարձանալու ձախի վրա են ռեժանս ռեստորանի ու բենզակալոնքի մոտ, մենակ է 10-11 հատ շենք ասարկած, մենակ այդքան տեղը խաչմերուկի վրա, չեմ ասում 100 մետր վերև, որ 3-4 հատ են դիա, 200 մետր 4-5 հատ այդ տեղը, բայ այդքան տեղը, որ գործարան էր էտի հին, չէ, բնակելի տեղ չէր, բայ այդքան տեղի սարկած կոյուղին, ուրա մտե, մի հատ տեսակ կոյուղի փորածքից, որ գահաստի որևէ շենքի, տվել են դիմացի շենքերին հատուկ պրոյեկտ, դրա համար էլ այդ հատուկ պրոյեկտը Զեյթունը դիքի վրա է, հա, վարձության վրա է, տալիս է ներքևի քաղաքի սարկածները ջրեղեղ է լինում, ուժը տալիս է ճնշումը, դրանց կարող է լցվի ներքնահարկերը կամ չլցվի, այդտեղից բնականաբար ուժեղանում է հոսքը, ուժ ուժեղանումը տալիս է ներքևները դուրս է գալիս,
Չեք մոռացել, չէ՞ որ այդ շինություններից միշտ լամպատամոստի տակ հսկայական ջրեղեղեր կանգնում։ Առաջ ավտո լվացման կետ կար, հանել են, ինչ են արել, ամենայն դեպս այդտեղ միշտ ջուրը կանգնում էր։ Հիմա էլ ով գիտի կանգնում, ուղղակի մարդ չկա, որ նկարի։ Բայց այդքան ամբողջ այդ Ադոնց փողոցը դիմացի մայթով հսկայական թաղամաս է սարքված։ Ապրում են արդեն հսկայական թաղամաս, որ սուտ չասեմ, մինիմումը իմ հաշվարկով մոտ, ես նայեցի մոտավորապես մի 10,000, 12,000 մարդու տեղը, դե մոտ, հիմի կարա մեկ ասի, չէ, գիտես ինչ կա, 4,700, հիմիսը, չէ, 17,500, ես մոտ եմ ասել, կոնկրետ չեմ հաշվել, հաշվելով շենքի վարձության ու թաղամասի երկարության, ասում եմ մոտ 10-11,000-ի, բայց 12,000-ի համար կոյուղ ու նոր գիծ գցելը, կա, չէ, տվել են դիմացի մայթի ռայկոմի շենքերի, վերջ, սա հայտարարություն է, դրա համար է անընդհատ մի հատ անձրև է գալիս, Ալիևից բան սովորակ, Բաքուն եք սարքել։ Հետո այդ նոր սարքաշենքերը, որ մարդիկ առնում են անընդհատ ջուրը լցվի տակ, ի՞նչ անելու։ Փլվի թափի կամ այն մյուս շենքերը, որոնք արդեն 60-ականներին ասարքած, 50-ականներին, 30-ականներին, 100 տարվա շենքեր են, դրանք թափեք, հետո մարդկանց ի՞նչ անեք, ստիպեք այդ տեղից վտարեք, հա, հինա դու եք անում, վտարեք նորից շենքը ծախեք վրեք, հա, կամ ուրիշներին շենքը սարքեք, ուրիշին ծախեք, այդ մարդուն վտարեք շրջան։ Հայտարարություն։ Հաջորդ ուզում եմ անդրադառնալ այն վարորդին, ավտոբուսի, որը վիդեոները գցացա, որ հելման նկարիչ բան գալի հասնում, ջուրը շպրտում, հարձակվում մարդու վրա, մա դիմում պտի գրի հեռանա, ուրեմն ես դիմում եմ այդ վարորդին ու իր բարեկամներին, շատ կոպիտ, որովհետև ես մի անգամ տեսել եմ, ինչ պետք է ասել եմ, վախեցել էր, զանգել եմ քաղաքապետարան, տրամվայի տրալեյբուսի վարորդը, ասել եմ իրան, նկարել եմ, ուղարկել եմ, ասին կհանենք, ըտենցել քաղաքապետարանի տրանսպորտի բաժնից ին հետ հետ չզանգեցին։ Ուրեմն, երբ որ հասկանում ենք, որ գործը դժվար է, բայց վարորդ, դու տանում ես հազարավոր մարդիկ, չէ՞, օրվա մեջ, լավ, հարյուրավոր, օրվա մեջ մինիմումը քո տրանսպորտը տասենք 30 տեղանոց է, այդ կետից պետքի հասնելու համար, խոյդ 30-ը այս կետից չէ նստում մինչև վերջ, մինիմումը մի 200 հոգեր փոխվում է, օրը հազարավոր, այո, բայց դու ներվեր պիտի ունենաս, եթե չես կարում, ուրեմն այդ գործը մի արա, օրինակ ես կյանքում չեմ կարա ոստիկան աշխատել, ես, որ թևս կտրան, չեմ կարա հարկային աշխատել։ Կամ մաքսեն, ես չեմ կարա նայեմ մարդու աչքի մեջ ու խափեմ ասեմ, այսքան փող պիտի տաս, որ կեսը դնեմ իմ գրպանը, կեսը տանեմ այնտեղ։ Չես կարող մի աշխատի, ոչ թե աշխատի, հել արձակվի մարդկանց վրա։ Հələ որ նորմալ եմ ասում, չնայած ամենավերջի հայանկին ես, արժանի, որ երիտասարդ տղու վրա նկարի, չես արա, դե մի հատ դուխով տղու վրա բա։ Մի հատ հələ պարապած ֆիթնեսի տղա թող մտնի ավտոբուս ու դու տենց հարցակվի։ Գիտես ինչ կանեմ։ Այդ 5 լիտրանոց ջրի բաճոկը, որ շպրտիր վրեն, լենքին կմցնեն, ոչ թե բոյին, լենքին հետևդ կմցնեն, եկքա մարդ է 50 տարեկան, չես ամաչում, հո դու այլա սերված փնթի չես այդ տասիրակությունը ստացել, դու որ եթեներով ոտես բան ես անդու չես մտացում, քո տղա աղջիկ կին, խնամի բան գետինն են մտնելու, հա, չես մտացում այդ մասին, որ թքելու են հերեսների, ասեն հերը առելա բալոնան գելամատ նկարիչ տղա ճայել տղու հետևից, չես ամաչում դու, դու քեզ պահում ես ամենաեժան փնթի մարնավաճառի պես։ Մենակ մարնավաճառներն էին այտենց իրար կռվում այն ժամանակ, որ քաղաքի կենտրոն էին կանգնում Ամիրյանի վրա 2001 թվին, որ կարաոկե էինք աշխատում, հաճախորդ փախցնելու համար իրար էին խփում Ամիրյանից դեպի Պրոսպեկտ վրացող ճանապարհի վրա, գիշերը ժամը 2-ին 3-ին։ Նույնն է դու ես անում, դա իմ մարնավաճառությունն է։ Դու գործի մեջ ես, ոնց է ժողովրդին իջացնում առնում դու հետներից, ի՞նչ ասաց։ Նկարիչ տղա կշպրտեմ ես կասեմ, գործի տեղն է, դրա համար գոյություն ունի ոստիկանություն, սովորեք մի քիչ ցիվիլ ապրելու, Եվրոպայում հլը դու տենց հարցակվես, չէ, գիտես ինչ արնելու, այդ տղուն դու ցմա շտրաֆ ես մուծելու, ցմա, ամսական 200-ից 300 եվրո փող ես մուծելու իրա, ցմա, մինչև քո մահը, ոչ թե մինչև այդ տղու մահը, քո մահը, կապ չունի, թոշակառու ես թե չէ, փորձեք միջից ձեզ ցիվիլ պայել, ես անընդհատ ասել եմ, տաքսու վարորդներ, Yandex, Mandex, հա թուրքերին հանեցիք, հիմա ստուգում եք այդ սուտի հայա, ցիգանա, ինչ այդ փնթի ոչ լոտ բան, դուք զգում եք, որ այնտեղ մախինացիաներ անում իրա դեբիլ խելքով, որ համաճախորդին խապի անքես խապի, 1000 դրամի համար մոռն ու ընտանիքը ծախում է, 5 անգամ անջատում, միացնում է, որ 1000 դրամ ավել հաշվի, ասենք 100 կիլոմետր քշելու մեջ, Yandex, դու հասկանում ես այդ,
Հա մեջը ոստի տղեկեկան բան չունեմ ասել ցիվիլ, հիմնական քաղաքի տղեկա, հաճույք է ստանում այդ մարդկանց հետ խոսում, սպեց։ Ասնենք էս ոչխարությունը, որտեվ սա ամենափոքր բանն է, որ այսօր Հայաստանում կա, բայց ասել եմ, որ վարորդը, որ արեստավորը, այդ միջին աշխատող Իրանը տենց ապահում, ինքը առնվազը մաննավաճառը, առնվազը, այդ առնվազը խոսքս։ Մասնագետ է սկանչում, գալիս է, սանգում է, ասում է, սուր է, ասում է, մոռացա, ձեռս գործ ընկավ չեմ գա։ Արա, արեստավորն է, դուք ոչխար չեք, մի մասի հետ է, ոտե մեջը շատ լավ տղեկ կա։ Դրանով դուք ձեզ անուն եք բերում։ Քեզ թվում ա, որ այդ 5 հատ գործարար միտեղ 10,000 կամ 20,000 դրամ ավել բեկալար կամ 50,000, վերջ։ Անունը ամենակարևոր բանն է, մանավանդ ջահել տղայի կամաչը։ Հիմա ասում եմ առադառնալ Հայաստանի ամենավատ դեպքերից մեկին, որը ցավոք սրտի դարերով որն է, միշտ էլ եղել է Հայաստանում, այո, դարերով, ես այդ մասին հաղորդում ունեմ, եւ 34 տարվա իշխանության ժամանակ շարունակվեց, հիմա էլ շարունակվում է, փոխն է փոխ, խոսքս գնում է Նորադուստի Արայի ու Ալիկի մասին, բանդուրյանների, որոնք բերդ էին քցե, իրանք Սաշիկի ու Սերժի փոխհավաքողն էին Երևանում, իբր Սերժենց գնալու ցիփր սենս բան մարդ էին խփել, բերդ էին քցը, հետ եկած Նիկոլ Փաշողլի այլասերված օղլին, նրա Սասուն է Միքայելյան, որտեղ իր ազգանուն չպիտի լինի Միքայելյան, իր անունը պիտի լինի Սասուն, է, եւ շիշ բռնողը դեպուտատ ժամանակ նոր էին մտել, միանգամից ստորագրեցին, բերդից ալեցին Ալիկու Արաբանդուրյանին։ Սրանք դե Հայաստանի մեջ իրանց հաշվի առնելով իրանց ես երկուսին էլ ճանաչում եմ, ապրելակերպը, ձևը իրանք Հայաստանի մեջ խռում էին, առաջի չէ, բայց երկրորդ գծի վրա խռում են, քանի որ այդ մարդիկ Սերժի ու Սաշիկի մարդասպան փոխհավաքողներն են Երևանում, եւ բնականաբար նրանց տղաներ այդպես խռում էր։ Խոսքս գնում է Արա Բանդուրյանի տղայի մասին, որը 18 տարեկանա կամ 19 տարեկանա մոտավորապես, հիմա չգիտեմ կոնկրետ այդպես է նշված, ինքը այս տարվա մեջ արդեն 4 անգամ աշկեր ընկել, այսին 5-րդ անգամ արդեն սպանության։ Ես Սևանի դեպքն եմ ասում, ինչ է կատարվել։ Նախ առաջինը աշկին կա, որ հակառակ իր ջիպով հակառակ քաղաքի կենտրոնով քշում է։ Երկրորդ աշկին կա, որ բարձր արագությամբ անհայտ ալկոհոլի թե դեղի տակ իր լավ մեքենայով խփել էր Սյունին բենզակալոնկայի մոտ, եսին ծրի վեր տվել։ Էդրանից էլ ազատեցին։ Լրիվ գայսա ճվճվարոյի տղու պատմությունը։ Ալիկ ու արա տիրություն արեք, եթալու եք երկուսդ ինֆարկտ ստանաք, մեռնեք ճվճվենցպես, խայտառակ եք լինելու։ Ուի փրթե էս երկուսը հələ դուք տեսեք, այն մարդը, որը քաղաքի մեջ հակառակ ակշում երեքվա լակոտ 67-70,000 նոց ավտո հակառակ ակշում, հա, գնում տալիս է պատերին պայթմա, էսի հյուրանոց նստած է զուսպ, ու դուրս է կրված սպայա թե զինվոր այդ աֆյանը, որին սպանել են, կես ասում են սպայա Արցախ ու 44 օրի եւ հիմա կես ասում են զինվորը։ Ինչևէ, քաղաքացի է, կապ չունի։ Ես տղան տարիքով տղայի քր դուրս է հայրենիքա տալիս, ու շատի լսեք։ Դուրս է հայրում, ըստ իրենց պատմածի, որ հիմա ուզում են ազատեն, այսինքն նույն գործողությունն է գնում։ Դուրս է գալի ես մեր հուրի փերի ջայել տղեն 18 տարեկան համեստության կերպար, որը տալիս ավտոներով շուռ է գալիս, հələ 18-ը արդեն անունը այս տարի 3-4 տեղն է գրվում կրիմինալում։ Դուրս է գալի զգուշացնում է։ Այս աֆյանը որտեղից որտեղ, ուրեմն զինվորական է եղել, զենք անում է, որ խփի։ Այդ տղան, որ այդքան զուսպ է, 2-3 ախրանիկով է միշտ փռում։ Զսպվածության աստիճանը, վախենալու բան չունեք, 18 տարեկան տղուն ինչի եք 18 տարեկան տղուն ախրանիկով փրցնում։ Արա, հմ։ Եթե դուք այդքան լավն եք, ձեր 18 տարեկան տղան ինչի ախրանիկով փրում։ Չէ, պետության մեջ ինչի մենակ դուք եք, հա, փող ունեցող։ Ինչից եք վախենում, որ փռասնեն։ Ես հարյուրավոր միլիոնատերեր գիտեմ, հարյուրավոր միլիոնատերեր հիմա Երևան, որ ոչ մեկ ախրանիկով չի փռում, ոչ ինքը, ոչ իրաց տղաները։ Հարյուրավոր միլիարդատերեր էլ գիտեմ, անունները հիմի չտան, որ գովազ լինի։ Կարամ ասեմ, միլիոնատեր մարդիկ են առած ախրանիկ ֆրմը։ Սրճաներում այդ մստանս մենակ նստած են կամ ընկերոջ հետ կամ ինքը իր ավտոն քշում գնում։ Դուք ունեք եւ վարորդներ եւ ախրանիկներ, ինչի՞ց եք վախում։
Դե եթե այդքան վախում եք, փորձեք ախրանիկ տնելուց բացի ձեր տղուն կարգ իրավիրել։ Ու իբր որ դուրս է գալիս զենքը հանում, սրա ախրանիկը հասցնում է սպայի զենքը խլի, պահի սպայի վրա կրակի ու սպանի։ Բրավո։ Ինքնապաշտպանություն անեն, որ հանեն։ Իսկ ըստ ինձ, աչքին դելով էս լակոտի լկտությունը, ինքը օբյեկտում դեպորշա սարք է, ես հեսակը պատմեմ այդպես դեպք աղե, բայց մարդ չմահացավ։ Դեպորշա սարք է, այս սպաները գնացել են կարգի են հրավիրել, ախրանիկը հելել է, իր զենքով խփել է այս տղուն, հետո ասում են դա սպայի զենքն է, որպեսզի ջրեն ինքնապաշտպանության տակ, ոնց որ մեր հանրահայ կինոմատոգրաֆիայի աստղ Գոր Վարդանյանի ֆիլմերն է, որ միշտ ախրանիկը նստում է խփացի տեղը, լրիվ նույն սյուժեով տանեն ախրանիկը նստի, հետո փողը տան հանեն արայի տղեն, չդատվի, արա զգում ես որ տղեդ արդեն գնում է մարդասպանության մեջ, հլը 18 տարեկան, 18 տարեկան տղեդ գնում է մարդասպանության արդեն հոտվացի տակ, իրավրից գցում եք, հասկացանք, դե շիշ բռնող ունեք, սասուն ունեք, Սերժ ու Սաշիկ ունեք, որոնք կան, բայց զգում եք որ մարդասպանության 18 տարեկան երեխու վրա դժոխքի խարանը խփիք, ու այսա դատանները կազատենք, ասեն բանի պատմությունը կլինեն, նեմեցը, որ խփեց սպանեց են ռազմական բժիշկին ախրանիկներով, արդարացրին նեմեցին սարքին սուրբ հանին, նույնը ես ալնելու, սա կգրեն Աֆյանը զենք առը մտե օբյեկտի մեջ կրակելա, և հերոսային տղաները, ալիկի տղ, արայի տղու, հերոսային ախրանիկները օդի միջից ատաններով պատրոնները բռնել են, ու այդ պատրոններից մեկը ռեկաշետ արել, գնացել խփել, ասկի էլ չի ինքն ա կրակել, իրան ա խփել, կամ ինք իրան ուզելա կրակի, չեն թողը, այդ մի պատրոնը անկախ մտավ իրա մեջ, բանի Կուտոյան Գևորգի սպանություն, ինքնասպանությունա գործը գլխին ու սրտին կրակելով, քանի որ ես երկրում իշխումա Սերժ Քոչյան, Լևոն Նիկոլ այլասերված խմբավորումը օրգյան, ասենց բաներ շատ հնարավոր ալ, ինչի չի լի որ, լես կարամ ասեմ ավելի բետար բան, կասեն Սևանում չի եղե, եղել է Իջևան սահմանի վրա, բանի Տաուշի սահմանի վրա թուրքերն են կրակի, անհայտ պայմաններում գտնված դի բերեք ցել են Սևանի այդ ռեսորտ եսիմինչ հյուրանոցի մոտ, այս տղեկն հելել են, միամիտ տեսել են, դիակակցած զանգել են, ուզում եք ինչա պապան վախտին նստած է, հանցագործ է Սերժ Սաշիկի Նիկոլի շիշ բռնողի հետ, արա կապում եք այդ գյոզալ երեխու հետ, այդ գյոզալ երեխեն են, որ պրոցի վակշում 100 քանիսի տակ Երևան, այդ գյոզալ երեխեն, որ 200 թե 180-ի տակ տալիս է բենզակալոնքի սյուներից թռնում է այդ կոմ, էլ եմ ասում ճվճվ արոյի տղեկի պատմությունը, երկրորդ էտապ են սարքում, սա ձեր գլխին սարքում է, որ հետագայում ես էսի ալիկին ու արային եմ ասում, հետագայում դեմ են տալու սա ձեզ, հերթական հոտվածը ձեզնից պրծան, հիմա երեխեքով են շանտաժանել, մարդ ամահացե, կապչունի ոնց ամահացե, մարդ ամահացե, դուրս չգայք կարգի իրավրելու, հայոյանք են լսել հելել էին, այդ ինչի որ հայոյանք են լսում ոչ մեկ չի հելում, հենց դուք եք հելում ամեն ինչու, այդ ոնց ալնում որ որևէ մեկը դուրսը հայոյում է, ոչ մեկ չի հելում, բայց ժամանակին հել էիք մոնումենտում ջիլու տղեն, որ ավտոմատով իրար էին գյուլում, ուր եք դուք այդ ժամանակ, նորադուս էիք, հլը պուճուր երեխա էիք, հել էիք բռնեիք, որ մոնումենտի լճի դեմ իրար էին կրակում, ջիլն ու Վարդանիկն ու Ալուն, հել էիք բռնեիք բա ձեռները, ամբողջ որտեղ ուրեմն բարձր հայոյանք ալում, դուք եք տիրություն անում, դուք եք որոշում, դրա համար գոյություն ունի ինչ, դուք էլ պիտի այդպես կարգի իրավիրես, դրա համար գոյություն ունի ոստիկանություն, եթե դուք պարտեշտ քաղաքացիներ եք, մանավանդ նստած հելացեք, դուք օրենս գիրքի ինձից լավ գիտեք, էլ չասեմ որ ձեր եղբայրներից մեկն էլ Սևանի տրաս այդ ոստիկանության, եթե չեմ սխալվում, պետներ կամ բանի գայի պետներ, ես ճանաչում եմ բոլոր, լավ գիտեք, դուք էլ ինձ լավ գիտեք, բայց քան հոպար կերի բարեկամուն այդ չեն ասել, որ գիտես ինչ կա, առանց էլ դուք աշկի եք ընկել, ատենց բան ալնում, թե դուք չգրող չզանգող տղեկ եք, չզանգող տղեկ եք, ձեզի պագոնավոր միլիցեքն են անել, Սասունը պագոնով չի, գեներալը քո համար պաստուկա եղել, Սասուն Սասունը, վերջ, մարդու կյանքը խլպե, հեսա ջրեք կգնա, հիշեք էսի ֆռասնելու են, երկու երեք հատ սպանություն անեն, սարքեն սպանություններ, որ ձեզ հեշտ շանտաժանեն, ամոթելը, ամոթ է այս երկրի ամբողջ կառավարությանը, որ սենց են սարքում,
միշտ ամոթ ա եղել, այսքան երախոս սփանությունից հետո, բայց հիմա եւս ամոթ ա, որ տենց բան։ Դուրս է եկի կարքի իրավիրի։ 18 տարեկան տղան ինչ ելում 37-40 տարեկան մարդուն կարքի է իրավիրում։ Հա? Ախրանիկ էլ է դա, ուր է քելը, դուրսը քրֆելա հելել եք։ Հələ մա տեսա էս այդ ռեսորտի նկարները կնայեմ, տեսնեմ ապակիները այդքան բարակա, այտենց բարակա սարկած, որ փողոցում քրֆողի ձայնը լսվի։ Հա, կամ դու ի՞նչ գործ ունես հելել, էլի եմ ասում, գոյություն ունի այդ օբյեկտի անվտանգության աշխատող, գոյություն ունի ոստիկանություն, գոյություն ունեն այդ տարածքում ապատկամ, այդ տարածքի դերեր։ Դե եթե այդքան լավ ամեն քփուրին կարգի եք հրավիրում, հա, եթե ամեն քփուրին կարգի եք հրավիրում, ամբողջ Երևանի օբյեկտների պահակային ծառայությունը վերցրեք ձեր վրա, բայց այդ երկուսովը, տղետ ու ախրանիկը, ու գնացեք, ով քրփում է կարգի իրա, կարգի իրավիրի, տենապ կարակ ամբողջ Հայաստան։ Դե ձեր թաղերն ա Սևանը ձեզ են հանձնե, դրա համար ընդեղ դուք վերև եք խաղաց։ Ոնց որ Նեմեցը սպանել տվեց սպանում իր հարսնակարում։ Խայտարակությունները Հայաստանում պետք է վերջտա։ Ասել եմ, Աստված երկնքից իջնելու է բոլորի պատճի, Հայաստանի միայն Աստված անելու, որտեղ բոլոր դատական, քրեական, ես իմ քնչական, ԿԳԲ, ՄՎԴ, զինվորական, հարկային բնություն էս սև շուն նախագահ Սուտիրյանց լպստվող հետևից մտնող բիզնեսմեններ, ընտանիքներով տակները պարկողներ, բոլորը թշնամի եք Հայաստանի։ Դուք եք ներմուծ այս վիճակը, դուք եք անում, որ սպիտակցի Հայկոյի նման երկիչը կունենա 206 միլիոն լայք, գիտականի, գիտնականի խոսացածը ունի 118-ից 120 լայք կամ դիտում։ Այս բոլորը ձեր սարկասմն է, որ դպրոցներում տալիս էին, որ գրեք շարադրություն, ես ուզում եմ դառնալ Դոդի Գագո, բայց մի հատ երեխա գրել է Գագիկ Ծառուկյանի տեղը Դոդի Գագո, հանել դպրոցից շպրտել եք։ Այդ երեխան տենց էլ դե Դոդի Գագոյա լսե գրելա 4-րդ դասանի թե 4-րդ դասանի երեխային, ընդհանրապես որ Գագիկ Ծառուկյան չի գրել, գրելա Դոդի Գագո, դրա համար հանի շպրտին դուս այդ տիպային դպրոցից։ Էսա ծավակցում եմ զոհված ընտանիքին ու իրենք պարտավոր են դատը մինչև վերջ հասցնեն, ճիշտը լինի, ոչ թե քրֆեց զենքը տվին անկախ նրանից կողքից ով կխոսա։ Ես համարյա համոզված եմ, որ կողքիները չեն պաշտպանելու զոհվածին, տանելու են վախցնեն, ասել մեռավ գնաց, հա ինքներ զենքը անե կրակի, դուք գնացեք ճշմարտությանը, դատը չթողեք փակվի, կարճվի գնա։ Հայաստանում դա ընդունված է, խփել են խփողն ա մեղավոր, ինքը կրակես պատին, ռեկաշատ արեց եկավ կպավ, այդ պային Արայի տղեն ու ախրանիկը ասես դոշով ուզում էին փակեն, թռան չհասան։ Հազիվ եմ զսպում ճղայնությունս, ովքեր երկար են նայեմ, լավ գիտեմ, որ ես ինչ եմ անընդհատ խմում սուրճ կամ ջուր, որտեվ ճղայնությունս կուլտալու համար, որ բերանս չբացվի, չանցնեմ չափերը։ Ասենք հաջորդ լուրերին մեր արևան ոչխար երկրներից սկսենք, Թուրքիայում փողի կուրսը կրկին անգամ բարձրացել է, չնայած տուրիստական ֆոնին, տուրիստական ֆոնը իրաց երազածի 45% պակաս է բարիբոլի մաստով, 45% պակաս է, դրա համար փողը հելում է, հələ սպասեք, տեսեք հոկտեմբերի 1-ից հետո ինչա կատարվելու սրանց փողի հետ, սա կլինի ամենամեծ բումերից մեկը։ Նույնը կարող եմ ասել նաև Ռուսաստանի համար, որտեղ ստրկատիրական տոտալ իրավիճակը Պուտինը մցրեց օրինական, ասելով որ վերջ, ստանալու եք էլեկտրոնային ռուբլի, վճարելու են բոլոր ռուսական բանկերը, ինչ նշանակում էլեկտրոնային ռուբլի ժողովուրդ, էլեկտրոնային ռուբլին գործելու է միայն Ռուսաստանի տարածքում, ասենք X ռուսը դուրս է գալիս այն երկիր, որտեղ բանկերը չի աշխատում, իմիջալոց միր համակարգերը տեսել եք, Հայաստանում է չի աշխատում, այստեղ այնտեղ դուրս է գալիս, որ այդ մարդը երկրից առանց փող չի կարողանալու ելնի, որտեղ եկող աշխատավարձերը բոլորը սարքելու են էլեկտրոնային, եթե իր բանկերը գտնվում են սանկցիայի տակ, ուրեմն այդ մարդը ուզենալ չի կարող ելնի, ինքը պետք է Ռուսաստանում ստիպված առնի սրա ձևը, դե գիտեմ ես վաղուց էս ձևը կա, խորհրդայնության ժամանակ եկար, քանդվելուց է, ինչ անելու, ստիպված պետք է այս մարդը գնի որևէ թանկարժեք բան, վալյուտայի տեղ, ասենք շուբա, մուշտակ, ես իմ
խավի արեն է գրանցվել է ոսկին էր գցի վրեն, որ անստիմյատ ուրիշ երկի կոպեկի նման մեկին տասցի էժան վաճարի, որ կարողանա այդ երկրում փախտի մնա։ Սա Պուտինի ասած, որ լավագույն ձևը, սա այն ձևն է, որով ժողովրդին կապելու են ստրկության։ Շնորհավորում եմ Ռուսաստան ապրող բոլոր մարդկանց։ Չաթերթավոր եմ շնորհավորում։ Իսկ ինչ վերաբերվում է պատերազմական գոտուն, հենց այսօր հայտարարին, որ Բելգորոդի 12 բնակավայրերում դրված է ստուգման կետեր, այսինքն զինվորականները կանգնած ստուգում են մարդկանց ու թույլատրում են դուրս գալ տվյալ քաղաքներից միայն ռազմական շիլետներով հակած ելել տղամարդկանց, կանանց սպանում են նեսը։ Հարց, եթե պատերազմ է, եթե սպանում են, ինչի են կանանց սպանում։ Սպանում են նրա համար, որպեսի կինը մնա որպես, այսպես ասեմ, գերի կամ գրա, որ ամուսին անպայման հետ կա։ Սա էլ երկրորդ տարբերակը, կրկին անգամ շնորհավոր։ Շուտով այս օրենքը անցավ Բելգորոդում, կանցնեն մնացած 26 մարզերում, որոնք արդեն պատերազմի զոնա են, էլ չեմ ասում, այդ մարզերի թիվը հեսա կարող դառնա 40-50, միանշանակ, որովհետև այս հրթիռները, եթե թռնում են Սամարա, թռնում են ավելի հեռու, մինչև 1000 կիլոմետր թռնում են ATS-ները, ուրեմն 1000 կիլոմետր ռադիուսով շարավղով նայեք Ուկրաինայից քանի մարզա գտնվում, ինչքանի մարդկանց կարան այս նույնը անել։ Էս էլ էսպես։ Անցնենք հաջորդին մեր ոչխար Ադրբեջանին, որը սկսել է ճանապարհ գտնել, ես երեկ ասում եմ, որ ասման Նիկոլը չի ուզե հանդիպի, փաստորեն ճիշտ է ասում, որտեղ Ալիևը փախել է, իրանք ներկայացնում են դա, մա Ալիևը ի սկզբանե չէր գնացել այնտեղ հանդիպման, ինքը գնացել էր ուրիշ գործերի, հանդիպ ուղղակի Հայաստանի ղեկավարը, Անգլիայի ղեկավարը հետ հանդիպեց Մեծ Բրիտանիայի, հետո Ադրբեջանը, այլ ժամանակ չեղավ իրան տեսնել։ Սա նշանակում է, որ ժողովուրդը փախել է, չի կարա պայմանավորված հանդիպմանը ասի, դե նրան տեսա, էլ չկարացա, ես ինչ ունեմ։ Հիմա ասում ենք մյուս բանին, որը Թուրքիայում կատարվում է, հերթական, այսպես ասեմ, արևմուտքը աշխուժացնում է տեղական սուտ ընդդիմությանը, որտեղ բոլորը իշխանության մաս է, որոնք փորձում են խոչընդոտներ ստեղծել պետության մեջ, նաև Էրդողանի ցանկությամբ, որտեղ ինչքան խոչընդոտ եղավ, այդքան ինքը իշխանությունը կերկարի, կսկսեն իրար ուտելը, ոնց որ Նիկոլն անում Հայաստանում, մեջ իրար են ուտում, իբր բռնում թողում, ինքը երկար է նստելու, սա իրական վիճակն է։ Իսկ ես հիմա ձեզ կներկայացնեմ մի հոյակապ վերլուծական աշխարհի մասին։ Նախ ես ձեզ միշտ ասել եմ, որ իմ համար շատ տարօրինակ է, ոնց կարացան 400,000 քոչոր թուրք կան ամբողջ հսկայական կայսրություն հորինեն, ոնց կարողացան ընդամենը 25,000-ից 30,000 զորք ունեցող Չինգիս խան աշխարհին տիրելու շատ արագ, այն էլ այն ժամանակ, որ ամեն արագ գնացողը ձին էր, իսկ փոստային ձին փոխելով գնում էր 12 կիլոմետր ժամ արագությամբ, դա այն արագությունը չի, այսինքն օրական մաքսիմում եթե 24 ժամ ձիու վրա լինեին, այդ մարդիկ գնում էին մաքսիմում 300-360 կիլոմետր ժամ արագությամբ, վերցնենք Մոնղոլիայից Եվրոպա 12,000 կիլոմետր է, օրը 360, տեսեք ես լավագույնն եմ ասում, չէ որ իրանք քնում էին, մարդ էին, իրանք ձիու վրա էին գնում, հո բոլորը ձիերը արագ վարկով չէին տանում, ոչ ճանապարհ կար, ոչ բան, փոստային ձին 12-ից գնում է, երբ որ վարկը արագ է, սարերով, ձորերով, եթե քանի տարիներ է լինում, չէ, տարիներ է դա լինում, ոնց կարողացան այդքան արագ հասնել տեղ, ու ոնց կարողացան ընդամենը 20-30,000 զինվոր ունեցող մոնղոլները ոչ մի զոր չտան ու այդքան երկրներ ու քաղաքներ վառեն, հետո իբր շատանան եւ այլն։ Այս ամբողջի մեջ մեզ ներկայացված պատմության ես դեզ ասել եմ, միշտ կան մութ էջեր։ Հիմնականում պատմության գրման ձևը որտեղից է եկել, նախ ասեմ ձեզ, որ այն ինչ ես պատմել եմ դեռ Հռոմի պապի մասին, Հռոմի մասին իրենց թաքուն այդ եղբայրությունների կլինի մասոն, կլինի իլյումինատ, կլինի տաճարականներ, կլինի վարդագույն ասպետի եւ այլն, սրանք բոլորը կապված են մի ընդհանուր թելով։ Ամենաառաջի բանը, ինչ արեցին նրանք, տեսեք։ Երբ որ Ալեքսանդրիայում կար գրադարանը, չէ՞ որ Ալեքսանդրիայի գրադարանը ամենամեծն էր, գիտական շատ մեծ բաներ կար, որ մինչև այսօր նոր-նոր է օգտագործվում, օրինակ հիդրավլիկայի մասին օրենք կար ջրի, որ օգտագործվել է 20-21-րդ դարում նույնիսկ, դրա մասին վառ գրառումներ են եղել Ալեքսանդրիայի գրադարանում, որը հետագայում արդեն ներկայացնում են, որ հա, եղել է։ Դե, Հռոմի պապը ճիշտ բացումա, ոնց եղա, որ
աղյուսներից մինչև այդ սարքում էին քաղաքներ, հետո 4-րդ դարում վերացավ, 9-րդ դարում նորից սկսեց սարքվել։ Ես այսպեսի շատ գործեր եմ, բացատրություններ եմ տվել, ապացուցել, որ սա փակվեց ժողովրդին, որ դեբիլացվի, հետո նորից բարձացվի։ Նույնը գոյություն ունի արաբերեն ասած ալքիմիա, որը նշանակում է նույնպես քիմիա, ալը նախացած, քիմիկների մասին, որոնք աշխարհին դեռ այն ժամանակվանից գիտեին ոնց անեն, ինչ անեն, ինչ նյութի ինչի հետ միացնեն, ոնց ստացվեն, ինչ ստացվեն եւ ինչ ստանան։ Այսինքն այն ինչ որ կա, մենք հիմա տեսնում ենք գյուտ, դրանք եղել են վաղուց։ Ուղղակի օգտագործվել են անընդհատ հարմար պահի ինչ որ բանի համար։ Դրանով է կառավարը։ Ես պատմել եմ խաչակիրների մասին, ես պատմել եմ ոնց եղավ որ իրական խաչակիր էին, թե դրանք հատուկ ծառայության աշխատողներին Հռոմի Պապի, ով էր Մարկո Պոլոն, ինչով էր ինքը զինված, ինքը ինչ էր տանում, ինքը ինչ ինֆորմացիա էր տանում, ոնց եղավ որ ինքը եկավ իբր հասավ մոնղոլների մոտ, չինացիների մոտ, հետո եվրոպական ուժը եկավ ջարդեց այդ երկրները։ Հա, ինչի եթե այդպես է գալիս մոնղոլները բոլորին ջարդեն, փախեցած, փախան, հա, դրա այդ ընթացքում բանը խաչակիրները այնքան հզորացան, որոնք հիմնականում այդքան էլ թվով մեծ չեն ու կարողացան ամբողջ աշխարհը իշխել, ո՞նց եղավ, չէ՞։ Ամենաիրական պայմանը նա է, որ ես հիմա ձեզ կպատմեմ, դուք կապշեք, ինչի է լինում նույնիսկ այսօրվա այս կլիմայական խարդը, սրանք բոլորը մարդու ձեռքով է եղել։ Մարդու կամ մարդկանց խմբի, որոնք ամեն ժամանակ փորձել են իշխել մարդկանց։ Նա սկսենք ամենահին ժամանակներից, որ մենք գիտենք, որ բնության մեջ 80% կենդանական աշխարհի ու բնական աշխարհի վերացման հեղինակը դա մարդն է։ Չէ, միշտ ասում ես, ինչի է վերացել, քեզ պատճառ են բերում անկապ, ասենք ասում են Մավիկոս կղզում Դոդո թռչունը վերացել է, որը համով մի սա ունեցել, թե վեր չի ունեցել թռնի, դանդաղակայլ է, մարդիկ մորթ է կերել։ Կամ ծովային կովերին, որը ամենաբարի կենդանին է, մինչև այսօր ինքը մենակ խոտա ուտում, կովերին մորթ է կերել են, և նման կենդանիներ։ Իրական նպատակը ուրիշ է, ժողովուրդ, տեսեք, ամեն ինչին գովազդը գալիս է, չէ՞։ Օրինակ հիմա եվրոպական բոլոր երկրների խանութներում դրած է մորեխի ալյուր, մորեխի պեչենի, չէ՞։ Այն ժամանակվե գովազդվելա դա, տեսեք, մի էջը գովազդում է տավարի միսը օգտակար է, մյուսը վնասակար է, մեկ ասում է ընդհանրապես միսը վնասակար է, չէ՞, մեկ ասում է հավնա օգտակար, մյուսը ասում է հնդկա հավնա եւ այլն, ճիշտ է։ Այսինքն այն ժամանակներից է իրենց ձևով եղել գովազդը։ Դրա համար ամեն ապրանքը ամեն ժամանակ կարողացել են կերցնել մարդկանց գովազդի ձևով, քանի որ ամենահզոր բանը ինֆորմացիան է, չէ՞։ Պատերազմները ո՞նց են հաղթել։ Մենք ունենք վառ օրինակ ցավալի, այս մեր 44-օրյան, որ բոլոր կրված տղեկը ասում են, որ ընդեղ գոռում են՝ «Վայ, փախան, նահանջում են, հանձնվեք» եւ այլն, շատ երիտասարդներ փախել են, քեսին խափը ասել են, ընդեղ հայերն են ուղարկես սպանել են, որոնց եղել են։ Այսինքն, ինֆորմացիոն պատերազմը առաջինը մենք պարտություն ենք կրել ի դավաճանություն 6 հզոր աշխարհի երկրի եւ Հայաստանի լրբազավր իշխանության եւ նրանց ենթական մարդկանց։ Այսինքն ինֆորմացիոն պատերազմն է, որ մենք չենք իմացել, ինչը որտեղ է եղել։ Պարզ է, որնա ճիշտ եղել, որը սխալ։ Հիմա նույն բանը եղել է այն ժամանակ։ Տեսեք, երբ որ թուրքական այդ քոշոր ցեղերը անգրադիդ ոչխար պահող կարակոյունլու ակոյունլու ինչ որ 400 000 մարդ ոչխարների հետ կանանց այդ երեխեքի հետ, հիգենա չեն իմացել, ջուր չեն իմացել, հաճ չեն, ոչ մի բան չեն իմացել։ Ոչխարներով եկել են, ոնց կարային ոչխար բերող ազգը այդքան ուժեղներ հաղթելով կայացած պետություններին, հաղթելով Կիլիկիա, Բյուզանդիա, Եսիմ, Իրան, արաբական խալիֆատ, ոնց կարային հաղթեին։ Մոնղոլը ոնց կարար չինական հազարամյա պետությանը հաղթեր, չէ՞։ Ոնց կարային մոնղոլը, որ ընդհանրապես չի իմացել ոսկի իշխանը, երկու բլուտ ունեցել, խաշած ոչխար, խորոված ոչխար, վերջ, ոչ հաց, ոչ մի բան չի իմացել։ Այդ երկու բանն է կերը մոնղոլը։ Հա, ու ոչխարի կաթ, վերջ, կամ ձիու կաթ, վերջ, այդ է եղել մոնղոլինը։ Ոնց կարար այդ ազգը հաղթել նրան, ով որ հսկայական կուլտուրա ունի։ Սրա գաղտնիքը ասեմ ձեզ, քանի որ Հռոմը կազմակերպեց հաջորդ ջուդական կամ այս թաքուն, այսպես ասեմ, այլ ջուդեանում չտամ, որտեղ բոլորը նույն գծի տակ են։ Իշխանավորները, Հռոմի Պապը, ջուդականը, սատանիստականը, ինչա, կազմակերպեցին աշխարհի քանդման երկրորդ պրոցեսը, հորինելով Մուհամմեդի սուտ կրոնը, սրա մասին խոսել են, ինքը իրականում մարդ էր, ենել հանցագործ, ենել լպիրշ մարդ, որ այլասերված այսօր պեդոֆիլիայով կդատվի Մուհամմեդը, որտեղ երազատենում 53 տարեկան մենակետ հերիքա, որ պետք է ամուսնանա 9 տարեկան աղջկա հետ ու պահումա իբր ադար բան անում, զիջումա, պահում սարկումա 12 տարեկան նորը ամուսնան, պեդոֆիլիա, 10 տարի բերդում չեն է թողի ապրի, պեդոֆիլիա եղի։ Հիմա այս կրոնները ստեղծեցին, որ շատ արագ իրար դեմ հանեցին, նաև ինչ եղավ, առաջին արաբները հարձակվեցին Եգիպտոսի վրա, սկսեցին թալանել, վերացնել, Ալեքսանդրիայի իբր գրադարանը վերացավ, բայց իրականում այդպես չեղավ, տես մի անգամ շանձնվեցին քրիստոնյաները,
Չէ՞ որ այդ ամբողջ գրքերը եւ այլն, որ հռոմ արդեն վերցրել էր իր ձեռքը, ինչի հենց Եգիպտոսը գրավեցին Հայաստանի վրա չկարացան, ինչի չգնացին, չէ՞ որ Եկպատանը Պարսկաստանը ամենահզոր երկիրն էր, դու վերցնեին ու պահե։ Ինչի ամբողջ ուժը դրեցին Եգիպտոսը կոտորելու վրա, հասկանում եք։ Վերցեցին ինֆորմացիան, տարան, թողեցին դարեր մարդի, որ քիչ-քիչ իշխը։ Ու այդ ալքիմիկների, քիմիկների միությունը, որ սկսեց արդեն զարգանալու, քիչ-քիչ ամեն քրիստոնեության տարածման հետ ձորքերով, չէ՞ որ խաչակրած 14-16 արշավանք ա եղել, խոմիայն չի եղել արևելքի տարածք, եղել արշավանքներ դեպի բոլոր Գերմանիայից վերև ազգերը, հեթանոս էին, չէ՞, հեթանոս չէին, բազմաստվածություն, եսիմ կրապաշտություններ, բոլորին սարքին քրիստոնյա ռուսները այդ տվո։ Այդ ամբողջին տիրելուց հետո էս արագացնում են պատմությունը, որ հասնեմ ամենահետաքրքիր մասին։ Այդ ամբողջին տիրելուց հետո, լսեք, մի անգամից անկապ պատմության երեսա դուրս գալիս երկրներ, որոնք զրոյին են։ Ես պատմել եմ թե Իսպանիայի մասին, ոնց միավորվեցին, ինչ էր պետք եւ այլն։ Ինչու դառան սրանք հզոր կայսրություններ։ Տեսեք, կազմակերպված ձևով անընդհատ իրար հետևից հոներին են ուղարկում, թափթփուկ ծրծրվում են, խազարներին են ուղարկում, թափթփուկ ծրծրվում են, մոնղոլներին են ուղարկում, թափթփուկ ծրծրվում են, այդ հսկայական աշխարհի ամենամեծ կայսրությունը 38 միլիոն քառակուսի կիլոմետր մոնղոլական միանգամից Չինգիզը մեռա վերացավ։ Հա, մի երկու տարի ոսկե հորդաբան մնացին, վերացրին գրան, չկա այսօր մոնղոլին ի՞նչ է այսօր, 3 միլիոնանոց, ինչ-որ Չինացին փրշտած կմեռնի, ասենց ասեմ։ Մի հատ Չինացին փրշտած Մոնղոլիա ջրեղեղ կլինի։ 1.6 միլիարդ մարդ փրշտածին այդ բանի մեջ սելավ կլինի։ Ոնց կարար այդ ազգը տենց բարձրանա, չէ՞, շատ տարօրինակ։ Եվ այս մոնղոլներից հետո, այսինքն անընդհատ ժողովրդի հոգեբանական ճնշում, ստրկացում, կոտորում, արժեքների մոռացում, կոտորում բերեցին հաջորդ խավը՝ Պեչենեգներին, թուրքերի բաժանախներին, բացատրել են պաճանակ, բարմատով գալեսը, եւ թուրքերի սկզբում եկան տարբեր ցեղեր, չէ՞, կարլուկներն էին, եսիմ կայերն էին, դու ասա, սելջուկներն էին, ու բոլորը իրար հետ կրվում էին, կարան կոյունլու ախ կոյունլու, մեկը հոպ, անենց արեցին, որ Օսմանը հաղթի։ Օսմանը, որ իր այյության մը չմո էր, այդ կայերի ցեղից, ընդամենը մը պուճուր բիլիկ, այսինքն բերի տեղ, բե էր, այսինքն սովորական կոմս կամ թեթև իշխան, Բուրսայի շրջապատից մի քիչ էսկոմ ու դառավ ինքը կայսրության տեր։ Ու շատ արագ էլի նույն ձևով պատմությունը, չէ՞, սկսվում է մի հատ գետից դառնա հսկա պետություն։ Ինչի՞ դա արեցին։ Դա արեցին նրա համար, հարգելիներս, որպիսի փակվի ազգերի միջև ազատ շփումը, քանի որ միակ թուրքերն էին, որ արյան վրա էին գալիս, չէ՞։ Ես նրանից առաջ ասել եմ, պատերազմներ եղել է, չեն կարա ցույց տանք միտեղ, որ հայերը մտել են Պարսկաստանի ողջ ժողովրդին կոտորել են Տիգրանի ժամանակ, կամ պարսիկները մտել են իշխանությունը հաստատելուց բացի դրես սրի են քաշել։ Թուրքերից հետո մտավ թուրքական ցեղերի սաջանների իրանական, որ պետք է մարդկանց գաղտեսնեն, վառեն։ Իմիջայլոց 1705 թվականի Նախիջևանի ժողովը, որ կատարեցին հայերին, արաբները մցեցին եկեղեցու մեջ, մոտավորապես 500 ընտանիք իշխանական վառեցին, այս ժամանակվա թուրքական հրամանատարներն է, որից հետո աշկին գավ թուրք բուղան, բոլոր ազգությամբ թուրք էին։ Այսինքն ծրագիրը ծրագրավորված եկել էր այս մարդկանց ուղեղին։ Թուրքերը դառան կայսրություն, այս տարածքը ինչի՞, որպեսզի ժողովրդի մեջ հաղորդակցությունը փակվի, ով որ Եվրոպայից գալիս էր, հարյուրավոր թուրքական իշխանություններ ու երկրներ կա, չէ՞, ամեն մեկ իրան ալոկներ ուզում, թանկ եղավ։ Ու վերեցին են հարցը, որ բա մենք պետք է Հնդկաստանը տարեվտուր անենք, չէ՞։ Իսպանիան ունեցավ ամենաշատ արծաթը, Իսպանիան ուներ, մեծացավ, ու երբ որ Կոլումբոսը եկավ դիմեց Պորտուգալացիքի մերժին, Իտալացի հարյուրատ թագավորներին, մերժին Պապովա, ու տրված էր հենց որ պետք է դիմի Կաստիլիային, Կաստիլիայն ու Արագոնին, որը հետագայում Իսպանիան դառավ, նրանք պիտի ֆինանսավորեն։ Իմիջայլոց այս ֆինանսավորման մեջ են, որ հայկական հոգևորական եւ մինավ լինում, սա ճիշտ է։ Ինչի՞, բացատրեմ, տեսեք, հələ ուր եմ գնում։ Ծովային հայերի մասին ես պատմել եմ։ Ծովային հայերը եւ հայազգի մյուս ներկայացուցիչներ բասկերը, իրենք դեռ 10-րդ, 9-րդ դարից, այսինքն դեռ Էրիկ Շիկամազի ժամանակներից, որ իրենք Իսլանդիայից հասել էին Ամերիկա, դեռ Նյուֆաունդլենդի կողմերն էին, բասկերն ու մնացած արդեն Ամերիկայում հիմնել էին բնակավար, բնակավայր այսօր էլ կա, այդտեղ առևտուր էին անում, ծովային հայերն ու բասկերը շատ ուշեղ էին, այդ հայերը հսկայական առևտուր էին անում, իրանք միշտ ապրում էին, ինչ էին ասում ծովային հայեր, որտեղ իրանք կյանքի 80%-ը ապրում են, եթե ոչ 90%-ը նավերի վրա,
Հասկանում եք, հայերը այստեղ առևտուր էին արել, բայց քանի որ վենետիկցիներն էլ կարողացան հայերի հետ մտնան առևտրի, հենց այնպես չեղավ, որ ես ասել եմ, չէ՞ կուտը տվեցին էլի ջուդական դոժերի սերունդներ, կուտը տվեցին, որից հետո դոժը դառավ դոն, արդեն դոննա դոն, պարոն, բայց իրականում գողերն էին, հա, այս ամբողջը տվեցին իրան, ժողովուրդ ջան, ու առաջացավ մի բան. Հայերի փողերը, որ տեսան, շատ ածովային հայերի տարբեր տեղերից Կիլիկյան աշխատումն է։ Ժամանակներ եք է հայերի Կիլիկյան կործանել ու դրա համար կործանել տվին Կիլիկյան։ Բոլոր կոմերից խփին Այուբյանները, թուրքերը, սելջուկները էսեն Կիլիկյան կործանեցին շատ ուշ իհարկե։ Ոչ թե 1375 թվին, իմիջալուց ասել եմ, որ Կիլիկյան կործանվել է 1515 թվին վերջում լեռնային մասերում։ Հիմա ուշադիր լսեք, 1515 թվին Կիլիկյան կործանվել է, մեզ 1375 են ասում, այսինքն ուղիղ 110-120 տարի հետո պիտի լիներ Ամերիկայի հայտնագործումը, բայց այդ ճանապարհ կար, այդ ոնց եղավ, որ Կոլումբոսը տենց գնաց ու միամիտ գտավ, հա, այդ ժամանակվա նավերն է, ես իմին չեմ, ոնց եղավ, այդ ով ճանապարհն էր, բասկերի հետ խոսած, հայերի հետ խոսած, որոնց հետ գնացին գտա, պարզա, գտան այդ ճանապարհները, Ամերիկայի տարածքում գտնված հայկական սափորը, որի վրա 5000 տարվա արդեն ապացուցված է հայկական տարրը եւ հնդկացիների կապը հայերի հետ, որոնց սկսեցին մասաբար վերացնել, ինչպես նաեւ վերացրեցին մնացած ազգերին, որոնք կապ ունեն հայերի հետ, այդ թվում նաեւ Գուանչի ազգին, որը գտնվում է Աֆրիկայի Կոմորյան ներողություն կանարյան կղզիների բնիկ բնակիչներն էին, որոնց իրենց էթնոտիպով կապված են բարբարների, այսինքն բերբեր, բարբարոս բարի հայկական գծի հետ, վերացրին, դրանց ինչի վերացրին, բոլորը սև չէին, սպիտակ էին, մաշկով եւ շիկամազ, այսինքն արիական ցեղ էին, իսպանացիներին ինչի ասին վերացնել այդ ազգը, եւ վերջինը վերացել են 19-րդ դարում, արդեն 1800-ականի թվականները ապրում էին այդ մարդիկ, ինչի վերացրին այդ ցեղին, ինչ արեցին, նրանք սև են, ծախում էին, սրանք սպիտակ են, ինչի վերացրին, շարունակությունը, քանի որ քիմիկոսներ էին, սրանք տիրապետում էին աշխարհի ամեն ինչին, ոնց որ հիմա, չէ, փորձեր են անում, տեստում են, փաստորեն են նրանք արդեն գլխի էին ընկել թե զենքերի տեսակների, թե մնացածի, չէ, որ եթե վերցնում են բյուզանդական հին գրությունները, մեջը կա, որ բյուզանդիան աշխարհի ամենաուժեղ պետությունն է, որը ունի կրակ կրակող միջոցներ, շատերը մեկնաբանում են, որ նավթի բան ա եղել, կրական է դա եղել, նավթը փչել են բենզինը, ուժեղ նետել է, բայց ես թեր հավատում եմ, որտեղ նավթի շիթ չեն կարա այն ժամանակ անից մի հատ ճնշում տան, որ նավից նավ խփի, թեկուզ նավից նավ եղել է 50 մետր կռվի ժամանակ, 50 մետր նավթի շիթ չեն կարա սովորական պայմանում այն ժամանակվա խփեն, անկախ նրանից, որ լծակը համված էր, Դավինչին այդքան գյուտեր արել, ճնած Դավինչին չկար Բյուզանդիայի ժամանակ, ինչ եղավ, բնականաբար Դավինչին էլ օգտվել հին ձևերից, քանի որ ասում եմ հիդրավլիկայի մասին այսօրվա բոլոր օրենքները համվածա Ալեքսանդրիայի թանգարանից, ներողություն, գրադարանից, փաստորեն այդ զենքը իրոք հրանոթ էր, հուր կծող միջոց էր, թե ինչ էր, սա մեզ թաքուն է պահում, բայց ասվում է, որ ինքը ուղիղ ուժեղ հրիշիթ է եղել, որ խփել է ջրի մեջ 100-200 մետր հեռու կռվող նավերին վառելը, սա միանշանակ, այս մասին էր, փակ, ինֆորմացիաները փակ, թուրքերը բերեցին, ստեղ աճացրին, շատացրին, եւ Անգլիան, որը գտնվում է հյուսիսային մասում, տարի 260 օր անձրև, հոգնած մի հատ երկիր, իր արուտող մի միլիոն մարդ, մեկը հոպ Անգլիան, Օլիվեր Կրոնվելը, որ պետք է հաղթեր, գլուխը կրել տվին էս թաքուն էս եղբայրությանը, եւ Օլիվեր Կրոնվելի գլուխը տալուց հետո Անգլիան դարձավ հզորը, այս մասին ասել եմ, ինչ արեց Անգլիան, գաղութները, որ սկսեցին գրավել իսպանացի կսպանել մորթել ֆրանսիացի, Անգլիան ուշ եկավ, Անգլիային ինչ խորտ տվեցին, տեսեք, Անգլիա, Անգլիա, Անգլիա ապրինքը, ոչ, Անգլիան ստեղծեց նավատոր, որոնք ճանապարհին թալանում էին իսպանական ոսկիները, որ գնում էր կայսրություն, որից հետո պատերազմ գնաց իսպանական գաղութների համար, իրենք զենքով օգնեցին հնդկացիներին, Ֆրանսիան ու Իսպանիան կարողացան մի պահ Անգլիային ջարդել, բայց Անգլիան ոնց եղավ, որ ավելի խորամանկ գտնեց, չէ՞ որ անգլիացիները զրո էին, ով իրանց այդքան բան տվեց, իրենք կարողացան ավելի խորամանկ գտնվել սկզնական շրջանում սիրիաշայել տեղական ազգերին, հետո հանել եւ առաջի գաղութները ստեղծել ու ամրանալ Ամերիկայում, ինչի՞, չէ՞ որ պորտուգալացիները, օրինակ Վասկո դա Գաման եւ Բարտոլոմեոս Դիասը ամենաառաջինն էին գնացել, Կոլումբոսից շուտ էին իրանք իջել Բարեուսո հրվանդանը Հարավաֆրիկյան Հանրապետությունում, Ափովիչան գտան, իրենք Հնդկաստանի ճանապարհ գնան, ոնց խավ Կոլումբոսը յանի միամիտ հոպ եկավ գտա, ու ոնց եղավ, որ հետագայում պորտուգալական այդ քնձռոտ պետությունը, որ մինչև այսօր քնձռոտ պետությունն է, գնաց Պորտուգալիա սրտներդ կխառնի, ոնց որ Եվրոպա չլինի, ոնց որ Աֆրիկա լինի,
իր պատվածկով, իր փնթիությամբ, իր ոչ սարկած վիճակով, ու էլի դեպիլ ավարը, դեպիլ հայերի պես մենք կայսրություն ենք եղել ում համար։ Այդ պորտուգալական կայսրությունը անգլիացիները փողով սարքեցին, ի հակառակ Ֆրանսիայի մնացածի, չէ՞ որ առաջի պորտուգալացիները գտան Հնդկաստանը, իրենք գաղութը դրին, հետո Անգլիան խլեց։ Սարքեցին իբր ամուսնացավ, նվեր տվեց ու խլեց Մադրասը։ Այսինքն այն ինչ կատարվեց Հռոմի Պապի եւ այլ թագուն կլանների միությամբ, սա կատարվեց աշխարի վրա հերթական փորձեր անել։ Այդ թվում նաև կոտորածները, այդ թվում նաև արունահեղությունները, այդ թվում նաև վառվող անտառները, այդ թվում նաև բնության վերածումը։ Եթե մենք վերցնենք Սահարայի տարածքում, այս մասին մեզ ասում են, սա այս 10000 տարի առաջ Սահարայում եղել է հսկայական օվկիանոս։ Ինչի՞, որտեվ Սահարայի անապատի կենտրոնից հանել են դելֆիների կետերի ոսկորներ։ Բալապ, ո՞նց եղավոր չորացրին, ի՞նչ կատարեցին այդտեղ, ի՞նչ քիմիական փորձ արեցին, որ դառավ անապատ։ Օրինակ, վերցնում ենք հենց հիմա տունգուսական երկնաքարը, որի մասին ես ասում եմ, դա ինչքան դեբիլ կասեմ են դա երկնաքարը։ Դա երկնաքար չի, դա ատոմային փորձարկղ է, որի զենքի մի տեսակը տված են եղել տուվացիների, բաներին, Տիբետում պահելու, մինչև վերջում պահում են Լենինը, անկախություն էր խոստացել, բերեց փորձարկեց։ Իր այրման եւ ամբողջ գործողությունների տեսքը լրիվ նման է ատոմային հարվածին, նույնիսկ վերցրել են ծառերից օրինակներ ստուգել են, որ այո, ատոմային հարվածա, ոչ թե քար, ոչ թե քարանգի, երկնաքար։ Այսինքն այն ինչ որ մարդկանցից մի շխափելով փակում են, ոնց որ պարզ այսօրվա եմ ասում, մարդը սպանել, ասում են, մի ամիտ է եղել, ինքը չի սպանել, զենքը վերցրելա պաշտպանվելու, հոպ կրակվելա այդ մարդուն։ Այնույն ձևել մեզ պատմություն են ամբողջ խափում, եւ ինչի համար են արել, ման ձեզ ասեմ, քանի որ մարդկությունը քիչ էր աշխարհին տիրելը դժվար էր, չէ՞։ Ասենք Ամերիկան գտնելուց ընդամենը 1000-2000 իսպանացի գնացին, որ հետագայում արդեն գաղութները չիշտ լծվեցին, չէ՞։ Ամերիկան գտնելուց ասենք 200-300 անգլիացի գնացին, 100-200 ամերիկացի, բան հոլանդացի գնացին Ամստերդամ, նոր Ամստերդամ քաղաքը հիմնեցին, որն էլ այսօրվա Նյու Յորք քաղաքն է, եւ այլն։ Այսպես գաղութները քիչ-քիչ շատացան, չէ՞։ Իրենց երկրներից մարդկանց տարան, գաղութը հիմնեցին, իրենք ունեին բարձրակարգ զենք, կոտորեցին բոլորին, նրանք դեռնետ ու աղեղով էին, օրինակ հնդկացիները երկա թե չգիտեին ինչ սպանան, ունիսկ իրանց մոտ քարե դար էր, դրա համար էս արդեն զինված հրանոթով եւ այլն, ու որ գնաց արդեն մրցակցություն գաղութների համար, զենքը միանգամից սկսեց զարգանալ 1800, եթե չեմ սխալվում, 72 թե 74 թվականին առաջի անգամ ինքնակրակող տորպեդոն օգտագործում են Ավստրո-Հունգարիայի ուժերը, գիտեք։ Լնայեք որդիվն է, 1872, տորպեդո գցում էին ջրի մեջ, գրում էր ինք իրան որդեղ պետք էր պայթում էր։ Դրա մասին ինֆորմացիա շատ քիչ է, տորպեդոն բոլորիս մոտ մնացել է երկրորդ համաշխարհայինից, որ հրթիռները գնացա հասենավի պայթել են, բայց դա 1800, եթե չեմ սխալում, 72 կամ 75 կգտնեմ կասեմ, էական չէ, այսինքն երկրորդ համաշխարհայինն ինչ է, նայից 70-80 տարի առաջ էր անել, բարձա։ Այսինքն հիմա տեսեք, ինչի սենց արեցին աշխարհին իշխելու։ Չէ, Ավստրալիա ուղարկում էին գերիների, հանցագործներին, հետո տեսան շատացավ, գաղութ հիմնեցին։ Բնականաբար սկսեցին աշխարհին տիրել։ Հիմա ի՞նչ է կատարվում։ Պարզա, չէ՞, ինչի համար են ում պահում։ Դու կոտորի, դու տեր, փորձերը անում են, դու կկոտորես, դու կիշխես, դու կկոտորես, դու իշխես։ Գնանք հենց Բյուզանդիային, որ բոլորիս մոտ մնացել է, որ այդ քաղաքի անունը Կոնստանտինոպոլիս է, Բյուզանդիան է, դա Բյուզանդիա էր, պատմական նշանակած, որտեղ Բյուզանդիոն նահանգի անունից իրականում ինքը կոչվում էր Արևելյան Հռոմեական կայսրություն։ Ժողովուրդը կոչվում են լաթային լատինացիներ կամ հռոմեացիներ։ Այսպես է իրական անունը։ Եվ մայրաքաղաքը ոչ թե կոչվում էր Կոնստանտինոպոլիս, որ իր մահից դեռ մի 100 տարի հետո դրին, այլ կոչվում էր Նովա Ռոմա, հիշեք, երկրորդ Հռոմը, նոր Հռոմ, որից հետո Նովա Ռոման եկավ Ռուսաստան Կոնստանտինոպոլսի թուրքերի կողմից գravelուց հետո, բայց բյուզանդական ամբողջ էլիտը մանավանդ եկեղեցին սկսեց իշխել։ Ֆլորենտիան պայմանագրից հետո, երբ որ ուղափառները ենթարկվել արդեն պարտվեցին, ոնց որ ենթարկվեցին, ճիշտ առանձին են, բայց ենթարկվեցին Հռոմի Պապին, Հռոմի Պապը թույլ տվեց, որ իրանք իշխան Ռուսաստանում, ու մինչև այդ մոտապես 120 տարի, եթե ոչ 150 տարի, բոլոր ռուսական եկեղեցու ղեկավարները էթնիկ հույներ են։ Այդ ոնց է, ընդ կարծությունը կորցրեցին, այս Նովա Ռոմա, ու նրանից հետո եկավ Իվանի սպանեցին գնաց մտին տարիներ, Ռոմանովա դինաստիան եկավ, Ռոմանովների դինաստիան արդեն։ Բարզա, չէ՞։ Ինչ խաղարկեցին, իմիջալոց Ռոմանով նստեց այն մարդը, որ ընդհանրապես կապ չունի Իվանայի հետ, աներձակը, այն է բարեկամ, երկրորդական աներձակը, լայտնի չի, ու բոլորը համաձայնվեցին, լավ թող Ռոմանովը նստի։
Պարզա, չէ՞։ Տեսեք ինչ էր ակտատում։ Հիմա ես բացահայտում եմ մյուս մասը։ Երբ որ սկսեցին բոլոր մայրցամաքները, հա, Ռուսաստանի մասին են պատմել, ինչ էր նշանակում գաղութատեր Սիբիր, գաղութի փողեր եւ այլն, մարամաս ասել եմ, աֆրիկյան գաղութներ եւ այլն, մարդկությունը շատացավ։ Բնականաբար կապի միջոցները արագացավ, ինֆորմացիան արագացավ, ինտերնետը կա, ամեն ինչ կա։ Ինչ է գնում հիմա։ Ինչ եմ արագ պատմում սա, որ դուք հասկանաք որտեղից է սկսվում ամբողջը։ Գրած կենթանիների վերացում։ Ինչի։ Եթե մինչև 60 թիվը վերացնում էին աշխարհի կետերի, ասել եմ ձեզ, կետերի 99%-ին վերացրել էին։ Այսօրվա դրությամբ ուրախություն մեզ կետերի թիվը, կապույտ կետը, որ մնացել էր 4-ը, այսօր կապույտ կետը 8-ը, 10-ը, որը վերականգնվում է Փառք Աստծո։ Բայց շատ կենթանիներ վերացրին, չէ՞, հսկայական քանակությամբ։ Օրինակ, Վարդագույն Դելֆինը, Գետային Դելֆինը առաջին անգամ տեսել են Յանցզի գետում 1960 թվականից հետո։ Հայաստանի տարածքում մենք ուրախացանք, որ հովազնա հայտնվել է։ Հələ մենք ձյունահովազի մասին տեղակ չունենք։ 1979 թվականին Հայաստանում ապրում էր 4 թե 6 ձյունահովազ, այսօրվա դրությամբ 0։ Իմիջալոց այդ անտարտտեսության պետի տան մեջ խփացած ձյունահովազի մորթիները։ Ձյունահովազի համար դատը ասում ամբողջ աշխարհում խփելու համար, օրինակ Կիրգիզիայում վճարում ես $25,000, դա Կիրգիզիայի համար Հայաստանի $300,000 փոխնա։ $25,000 ու նստում ես 12 տարի ձյունահովազ խփելու համար։ Այսինքն ամենաեզակի կենթանում վերացնելու համար։ Բայց այսօրվա դրությամբ հովազը մենք տեսնում ենք արջերը Հայաստանում վերականգնում են Փառք Աստծո։ Ինչի են խփվես կենթանիները, ինչի են վերացել։ Պարզնա է, երբ որ սնունդը վերացնում ես դու քո, չէ՞ որ մարդը մսակերը, հա, ամենակերը։ Դու քո սնունդը վերացնում ես, բնականաբար մյուս սնունդների գինը սկսում է թանգարան։ Վերցնենք մեքենաների ձևով։ Օրինակ տեսեք, 124 բանը թափք Mercedes-ի հորինողին բերթում նստած է, գիտեք ինչի։ Մինչև հիմա Գերմանիայում 124 թափք Mercedes-ը արժի 25-35,000, 40 տարվա ավտո է։ 30 ինչի, որտեղ ինքը չի մաշվում։ Իրան ինչի են նստացրել։ Էս ինչ ավտո էս օրին է, որ միջև հիմա քշում են, չի մաշվում, ավտոտնտեսությունը սկսում է։ Դրա համար սկսեցին օգտագործել թուղթը, չէ՞, պրեսած թուղթը, որ խփում ես դուսագալ է թուղթը, հիմնական մասերը երկաթ, մնացածը թուղթ։ Ասելով որ վթարի ժամանակ շատ մարդ չի մեռնում, երկաթը խնայում ենք, օդ ամնում արանքը վակումում չի մեռնում։ Սա էլ էսպես։ Հիմա ես երեք խոսել եմ այլընտրանքային էներգիայի։ Հիմա ինչ են վերում երկրի կրքին։ Մենք անընդհատ լսում ենք, որ տաքանում է, տաքանում է, տաքանում է, տաքանում է։ Ճիշտ, այո, երկիրը տաքանում։ Հիմա տեսեք, ինչի են տաքացնում երկիրը, չէ՞, որ մենք գիտենք, այսօր լիթիումը ամենաուժեղ բանն է, որ բոլոր այս մեր հեռախոսները, էկրաններ, բոլորը օգտագործման մեջ, ստեղծման մեջ լիթիումը օգտագործում ամենաթունավորն է, ավելի շատ օզոնի մեջ ծակերը հանում, քան տիեզերանավերը։ Թրջող արբանյակները, որով ասում են, թե բանը վերջ ծակել են, հեսա էս կլինի, կլինի, դրա համար Աֆրիկա, Ավստրալիայում ավելի շատ շոկ է, մարդիկ մի քիչ բժշկած են այդ շոկից, բայց պարզվում է, որ ահագին ժամանակ անց է, մենք մի 20 տարի լսում ենք Ավստրալիայի վրայի այդ անցքը, օզոնի անցքը փակվել է։ Լրիվ չէ, բայց մեծ մասով փակվել, ասում են Ավստրալիայի վրա մոտավորապես Ավստրալիայի չափ անցքը։ Այսօրվա դրությամբ այդ անցքը մասը խոսածող չկա, փակվել է, եթե չէ մնացել է երևի մի, ինչ ասեմ, Եգիպտոսի չափ 1,000,000 քառակուսի կիլոմետր։ Ճիշտ է։ Հիմա հարց. Ավստրալիայի կենտրոնի մասին ես խոսել եմ, Ավստրալիայի կենտրոնը ստուգված չի մոտ 5,000,000 քառակուսի կիլոմետր, շրջապատած է, ցանկապատներով փակած է։ Ինչի՞ պատճառ են բռնում, թե կգնաս կկորես։ Յա։ Բա ո՞նց կգնաս կկորես։ Ճանապարհ թողեք, մարդ գնա, ով ուզում է այդ արանքը անցնի, եթե ջարդաց առնում, որևէ կենթանի բռնում են, 100 կիլոմետր անցավ, Սպուտնիկը գալի բռնում է։ Ուղաթիռով իշտում բռնում են, իբր թե չկորես։ Իրական նպատակը ի՞նչ է, ի՞նչ փորձեր են անում, այնտեղ ի՞նչ կենթանիներ կան, ի՞նչ մարդկային տեսակներ կան, ի՞նչ գետնափոր լաբորատորիաներ կան, չէ՞ որ մարդիկ Ավստրալիա այն տարածքը, որը հետազոտված է, մարդիկ գտել են 5 քաղաքներ կան, ախ, գետնի տակ փորված հիմա այլ քաղաքներ կա, այդ շոկ տեղերը, բայց այդ իրանք չեն փորել։ Այդ քաղաքները եղել է այն հնադարյան անհայտ մարդկանց գետնանցումով, նույնիսկ վինտիլյացիայով տեղը օդափոխիչով, որը ապրել են մարդիկ։ Այսօր մի հատ քաղաք կա գետնի տակ ապրում Ավստրալիայում, հոյակապ սարկած բնականաբար, այդ շոկի։ Այսինքն մենք այսօր երկրագնդի վրա այնքան բան կա, որ չգիտեն, եւ ատոմային փորձարկումները, եւ ատոմային պատերազմները, ինչի են տակացնում երկիրը։ Ասում ենք հաջորդ հարցին, որը նորագույն պատմության մասն է։ Աբսուրդ ժամանակը չեմ ուզում շատ լինի, դրա համար կարագացնեմ։ Տեսեք ինչ է կատարվում։ Հիմա աշխարհում, ամբողջ աշխարհը քիչ թե շատ վերծրացել իր ձեռքը, չէ՞։ Մարդը ինտերնետ չունեցավ, մարդ չի մենք, վերջ։
Ինտերնետըդ կտրվավ, հոգիդ կտրվում է, չէ՞, դու քեզ զգում ես եսի մեջ։ Չէ, ապրում ես 6 օր օթի մեջ ես։ Ինտերնետը հասցել են բոլոր տեղերը, միտեղ կա այսօր աշխարի վրա, ոչ թե որ ինտերնետ չկա, այլ որը մարդու կողմից քիչ ուսումնասիրված, այլ ճիշտ երկու տեղ, մեկ Անտարկտիդան է, մյուս տեղը Արկտիկան է։ Արկտիկան ինչի՞ քիչ ուսումնասիրված, որտեղ ի տարբերություն Անտարկտիդայի, որտեղ կա սառույց, ցամաքավրեն սառույց կարանքայլը, Արկտիկայում այդպիսի տեղեր չկա, Արկտիկայում հիմնականում ջուր է, սառույցա ջուրը։ Ինչի՞ են բարձրացնում ջերմությունը, քանի որ առաջ Արկտիկայի հաստությունը սառույցի 6-ից 12 մետր էր, հիմա տեղ կա իջել 1 մետր։ Եվ աշխարհի շատ երկրներ, որոնք ընդհանրապես Արկտիկայի հետ կապ չունեն, կոնկրետ օրինակ վերցնենք Չինաստանը, հայտարարել է իրան Արկտիկյան երկիր եւ գնել է 3 նավ, սառցահատ նավ։ Ռուսաստանը ամենաշատն ունի 50 նավ։ Ամերիկան ձևական պահումա 8 նավ, բայց կողքի երկրներին ես միշտ ասել եմ, ամենաշատը Դանիային, որտեղ Դանիան Կալմարյան այդ Ունիայի ղեկավարներ իշխում էր ամբողջ Սկանդինավիային, Ռուսաստանի մի մասով եւ Գրենլանդիային, նաեւ Ամերիկայի որոշ մասերով ինքը տեր է։ Ամերիկան ունի ընդհանրապես վերահսկում տարածքային 6%-ը, Ռուսաստանը հսկում է 52%-ը, 17% Կանադան, 16% Դանիան։ Դրա համար ինքը գցում է Դանիայի վրա, բայց հետաքրքրված են նաև սառցահատներով, նաև հարավայինի Ֆրանսիա, Անգլիա, Գերմանիա, Իտալիա, ինչպես նաև Հարավաֆրիկյան Հանրապետություն, Ավստրալիա, Նոր Զելանդիա, Արգենտինա։ Պարզա, չէ՞, ԱՄՄ-ը ոնց որ իր բան ունի, կամ վերև, կամ ներքև։ Ինչից է թույլատրվում Անտարկտիդայի վրա մարդ ապրի, որտեղ բաժանել են իրար մեջ պայմանական, բայց ոչ մեկ այդտեղ չի թողում ապրի, որ իրար մեջ կզբրտոտ չլինի, դա մնա։ Իսկ հյուսիսը պետքական է։ Ինչի՞ է հյուսիսը պետք, Անտարկտիդան պետք չի, բացատրեմ։ Քանի որ եթե մենք նայում ենք գլոբուսին, ներքևի մասով ազատ նավարկություն կա, ճիշտ է։ Ազատ, կարան բոլորի տակով, Աֆրիկայի տակով ու ռուսեն նավարկեն, բայց վերևով նավարկություն չկար։ Որտեղ վերևով նավարկությունը դժվար էր սառցահատներով, բայց այս վերջի 5-ից 7 տարվա մեջ, որ սառույցները հալվելա կամ հալացրեցին ծակելով, այսպես ասեմ, վերևի առևտուրը հասելա Ռուսաստանը հպարտանում է 36,000 տոննայի տարեկան։ Սա այնքան քիչ փոփ թիվ է, եթե մենք համեմատենք հարավային առևտուրի 11 միլիարդ տոննայի հետ։ Բայց ջրի տաքացումից եւ մի ձևով ուղևորվելուց հետո տեսեք ինչ է գալիս։ Այստեղ կա շահ, որի համար ուրեմն 63 ու 33 հորիզոնականի տակ արդեն վերև գտնվում է սա արկտիկական զոնան։ Այս տարածքում Ռուսաստան ունի հսկայական տարածք, ամենամեծը ցամաքի Ռուսաստանի նա 52-53%, ընդհանուրը զբաղացնում է 20 միլիոն քառակուսի կիլոմետր, 53%-ը Ռուսաստանի։ Այս տարածքում 20-ից 8-ն է ցամաք ներողություն, 20-ից 8-ն է ցամաք, որից 4 միլիոնը Ռուսաստանի տարածքն է։ Այս տարածքում Ռուսաստանը ունի սառույցի տակ գազի հանքեր։ Երբ որ սառույցը իջնի, իրանք կարող են ուղղակի թեթև գազ տանալ, բայց կա մի ռիսկային բան։ Այդտեղ որևէ մեկը կրակ գցեց, Ռուսաստանում մոտ 1.5 միլիոն քառակուսի տարածք ուղղակի կայրվի, պատկերացնում եք 50 Հայաստան տարածք։ Բացի դրանից գոյություն ունի օգտակար հանածոներ, որը գնալով հետևում են, հա, հետևում են, ու այդ օգտակար հանածոների մասին ես խոսել եմ, ըստ նախնական տվյալների մոտավորապես 9 տրիլիոնի օգտակար հանածոկա, դուք պատկերացնու՞մ եք ինչ հսկայական թիվ է։ Հիշեցնեմ, որ աշխարհի ընդհանուր համախառն ներքին արտադրանքը 100 տրիլիոն է, Գերմանիայի բյուջեն 1.8 տրիլիոն է, Ամերիկայինը 3.2, Չինաստանը 2.2։ Պատկերացրեք, ասենք կարող է բոլորի բյուջեները իրար հետ հազիվ հասնի սրան, դեմի 10 երկրի, Ֆրանսիա 1 տրիլիոն, այսպես Ճապոնիա 1.7-1.8 տրիլիոն էլի, պարզա չէ, այսինքն այնտեղ կա այնքան օգտակար հանածո, ինչքան որ ունեն այս երկրները մի տարվա մեջ, այս հսկա երկրները։ Հիմա պայքարի ու տաքացման պրոցեսը ինչի է գնում, որովհետև երբ որ տաքացավ, չի լինելու միայն Ռուսաստանի ուղի, չէ, լինելու է նաև Կանադայի ափերով, լինելու է Գրենլանդիայի ափերով, Ամերիկայի Ալյասկա ափն է մտնում, ինչ որտեղ նաև Իսլանդիան, Նորվեգիան ու Շվեդիան ունեն ափ։ Պարզա, չինացին ինչի է հայտարարել, որտեղ սկսում են սրա համար ճակատան պատերազմ, ես ասել եմ, արկտիկական պատերազմը լինելու է, որտեղ միակ զոնան է, որտեղ ապրում է 20 միլիոն քառակուսու վրա մաքսիմում 300,000 մարդ, հաշվի առնելով Ռուսաստանի Մուրմանսկ ու Արխանգելսկ քաղաքները, եթե դրանք չլինեն, պատկերացեք մի 100,000-ը պակաս 100,000։
այս սրա համար տակացվում է, որ հիմա էլ տիրեն դրան։ Իրանց պետք չի, որ բանը Իրանում 73 աստիճանա, 73 աստիճանը մարդը 100% անց եփվում է։ Հիշեցնեմ, որ մարդ ու տավարի վարման աստիճանը 75 աստիճանն է մարդու, որ 100% անց եփվի առանց արում։ Խորոված ես որպես նաև ռեստորանային բարձակարգ մասնագետ եմ ասում, ձուկը 55, տավարը խոզը 65, տավարը 75, 100% անց եփման աստիճան։ Այսինքն մարդ Իրանում արևի տակ կանգնած մեռնում է, Աֆրիկայում մնացած տեղերը 55-57 ցա նույնպես այրում է։ Բայց իրաց պետք չի, որտեղ նոր տեղ է, նոր ուսումնասիրություն է եւ ծով է գետին փորելը ավելի դժվար է, քան ծովի տակ հետազոտություն անել։ Մանավանդ որ ասել եմ, կա Լոմոնոսովի իջվածքը, որը արդեն ստուգված է, որ այնտեղ հսկայական օգտակար համացումներ կան։ Դեռ ասում են ստուգված անդամենը 15% է, որ այդքան թիվ են հաշվել, բայց մնացածի դեպքում 7 անգամ ավելի ինչա լինելու։ Չհաշված ահռելի ձկների քանակ։ Դրա համար այսօր հալեսնելուց, տեսեք, ամենաառաջինով ամսատկու։ Ամենաառաջը սատկող կենթանի սպիտակ արջնա, որտեղ իրան պետքա սառույց լինի, որ կենթանին իրեն չփախտեն, չէ՞։ Ինքը ներպա, եսիմինչ բռնի ուտի, իսկ որ հալվա, ինքը չի հասնում հետևից, ջրի մեջ ոնց կարա փոքի հետևից հասնի։ Բայց բնությունն էլ ունի իր վերականգնման ձևը։ Սպիտակ արջերը կանադական եւ ամերիկյան բուրի արջերի հետ, մոխրագույն արջերի հետ խաչասերվում են, նոր սերունդ ստեղծվում, որ ամենդեղ ապրի, ամենդեղ։ Ասածս ի՞նչն է հետաքրքրության, տեսեք ժողովուրդ, մենք դարերով նայում ենք պատմությունը, այս եղավ, այն եղավ, այն եղավ, բայց վելուցականով մեզ ոչ մեկ չի պատմել։ Ես այդ երկար ուսումնասիրում համեմատում եմ, որ վելուցականով պատմեմ, ո՞նց հա եղել, որ այս դեպքում սենց ա եղել, չէ՞ որ այտենց չպտի լիներ։ Ո՞նց կարար օրինակ ասում եմ 5000 քառակուսի կիլոմետրի վրա ապրող 100000 Չեռնոգորցին հաղթեին 80 միլիոնանոց իր պիկի վրա գտնվող Օսմանյան կայսրությանը, Օսմանյան կայսրությունը համաձայնվել 3 անգամ ավելացնել տարածքը ու ճանաչել անկախությունը։ Հավատալու՞ է։ 100000-ից եթե մենք հաշվենք տղամարդ 50000, այդ 100000-ից 40000 լավագույն դեպքում քարուփետ բռնած մարդ դուս կգա։ Օսմանյան բանակը փաշաների, որ գալիս է դեպի Սերբիա բան, 350-ից 400000 էր, պատկերացրեք, բայց պարտվեց։ Այսինքն մենք ունենք այսօր պատմության մեջ այնքան բաներ վերլուծական աշխարհագրության մեջ, որ մենք համեմատում ենք, այսինքն նրանք մեզ այս 20-30 տարի առաջ են մտածում այդ հսկայական ինստիտուտներ ու չարի ուժերը, որտեղ իրանք կգնան ամեն ինչի վերահսկման մինչև իրանք ուսացելին։ Իսկ ինչ ասպասվում մեր տարածաշրջան, ես ասել եմ, մեր տարածաշրջան ռևանշ լինելու, այո, լինելու է ռևանշ, որը հաստատ է նաև Ֆրանսիայի Մակրոնը, ասելով որ Ադրբեջանը շատ աշզինված, մենք պիտի օգնենք հայերին, վերջ, կարճ կոնկրետ, Ամերիկան ասում է մենք հայերի հետ ենք օգնելու, վերջ։ Սա ոչ թե հայի սիրուն աշկերի համար գնացեք քնեք, ոչ, այլ իրեն շահի համար, որովհետև ի տարբերություն այստեղ միջին Ասիան 4 միլիոն քառակուսի կիլոմետրը, էլի եմ ասում, բնականաբար շատ հետազոտված չի։ Սա էլ էսպես։ Եվ ուզում եմ վերջում ավելացնել մի բան, հարգելիներս։ Մենք որոշել ենք մի սցենար գրենք, հոյակապ ֆիլմ, գեղարվեստական ֆիլմ, ոչ թե վավերագրական, լավ որակի, որ ներկայացվի միջազգային փառատոնի, սկսենք Կաննից, Կիլիկիայի հայկական թագավորության մասին, ինչի Կիլիկիայի եւ ոչ թե եսիմ Տիգրան Մեծի, այլ ըն բացատրեմ, որտեղ Կիլիկիայի հայկական թագավորությունը դա միակ ասիական պետությունն է, որը եղել է եվրոպական ստանդարտների, միակ պետությունն է, որը կապ է ունեցել այն արդեն 12-13-րդ դարում խաչակիրների, եվրոպացիների, ֆրանսացիների եւ մնացածի հետ, որովհետեւ մենք կարողանանք կամ ծովային հայերի, որովհետեւ մենք կարողանանք սյուժեն ստեղծել հետաքրքիր, որպեսի միայն չնայեն հայերը ու ասեն ապրես, ներգրաված լինեն եվրոպացի դերասան կամ ռեժիսոր կամ օպերատորներ, որ ֆիլմը լինի բարձր մակարդակի ու սա ներկասնի հայկական մշակույթը։ Ինչեմ ես այս մասին ասում։ Ցավալով ես ծածում եմ պատմական հայկական ֆիլմեր, նայում եմ մի հատ տխրահրճակ հին արքաներ ֆիլմը, որը ընդհանրապես Սևբերթում ուղղակի խոսակցություններ է, պատերազմական գործողություն, այսպիսի էֆեկտներ չկա, թեթև մի երկու հատ ստիստրով իրար են խփում, այսպիսի ինչ-որ անկապաներ, հա դերասանները լավն են, բայց ֆիլմը չունի խաղարկային տեսք, ֆիլմը ունի խոսակցական տեսք, մի սենյակի, ոնց որ Հայաստանի հերթական, եսիմ կինոները Սուրբ հնա, որոգայտնա, մի սենյակի տարբեր մասը, սա ինձ դուր չի գալիս, այսպիսի ֆիլմ չեն ամ, սա միջազգային չի նայվի։
հոգնեցնում է 12 կամ 24 սերիանոց ֆիլմը, որը մի սենյակում նստած խոսում են։ Թեկուզ, տեսեք, թեկուզ անորակ անմակարդակ թուրքեր ունենում են 100 հատ ֆիլմ ու միանգամից թարգմանան ռուսերեն։ Դրա համար հոգեբանորեն մյուս ազգերին կապում են իրաց։ Կամ վրաս թարգմանում են գերմաներին, անգլերեն։ Մեզ պետք է գեղեցիկ ֆիլմ, որը լինի բարձր որակի, որպեսզի բացի հայ լինելուց հային ճճանաչեն, ջեպգիր, դեղանող, գողցող, մենակ խորոված անողով կինոների մեջ ճանաչեն հայկական պատմական բարձությամբ, որ միակ երկիրն է եղել, որ ունեցել է եվրոպական ստանդարտ, կանոնավոր բանակ, կապ ունեցել է աշխարհում բոլորի հետ, ընդդուք մինչև առևտուրը հասել է Ամերիկա եւ այլ։ Պարզ է։ Այս սցենարը մենք կորոշենք, հետո կասենք ոնց ենք անում եւ կխնդրենք ձեր աջակցությունը, երբ որ կցանկանաք, մենք կորոշենք ֆորմատ ուղղակի սա ասեցի, ինչ ձև լինի, որ պարտադիր լինեն մի քանի տարբեր երկրներից նաև դերասաններ կամ այլ աշխատողներ։ Այսքանով ուզում եմ ավարտեմ այսօրվա հաղորդումը, մաղթում եմ ձեզ լավոր ու իմ հետ կրկնեք իմ խոսքերը, որովհետև խոսքը հասնում է առաստված երկինք, ու եթե բոլորս միասին ենք կրկնում ու սրտանց ցանկանում ուղղակի ոչ թե կրկնում, խոսքը ուժ ունի, դառնա իրականություն։ Մահ հայազգի ճշտամիներին, մահ ամալեկների ճշտամիներին, անկախ նրանց հայազգի ճշտամիները դրանք ներքին են թե արտաքին, բոլորը պիտի մահանան։ Հաջորդ տարին Արցախում, հաջորդ տարին Նախիջևանում, հաջորդ տարին Գանձակում, հաջորդ տարին Բաղարանում, հաջորդ տարին Կարսում, հաջորդ տարին Մուշում, հաջորդ տարին Վանում, հաջորդ տարին Կարինում, հաջորդ տարին Կիլիկիայում, հաջորդ տարին Անգորայում եւ հաջորդ տարին Պոլսում։ Ամեն